5 միլիոն դոլար ներդրում և գրեթե 3000 քառակուսի մետր տարածք։ E-ավտոընկերությունը Հոնցի էլեկտրամոբիլների միակ պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում բացել է Հոնցիի տարածաշրջանում խոշորագույն կենտրոնը Երևանում՝ Ռուբինյանց 43 հասցեում։ Շնորհակալ եմ, որ այսօր մեզ հետ եք Հոնցի նոր սպասարկման կենտրոնի և Երևանում մեր նոր ցուցասրահի բացման արարողությանը։ Մեր մեքենաները շատ են սիրվել հայ սպառողների կողմից և արժանացել են լայն տարածմանը։ Մեզ համար այս հաջողությունը նաև շատ մեծ պատասխանատվություն է, և հենց այդ պատճառով մենք որոշել ենք մեծ ներդրում իրականացնել սպասարկման մեջ, առաջնահերթ այն պատճառով, որ բոլոր Հոնցի մեքենաների վարորդները վստահ լինեն, որ իրենց մեքենաների սպասարկումը իրականացվելու է շատ բարձր մակարդակով և մենք իրականացնում ենք այս ամեն ինչը երկարաժամկետ։ Հոնցի բրենդը Հայաստանում պաշտոնապես ներկայացվել է 2024 թվականի վերջին և այս կարճ ժամանակում e-ավտոն դարձել է էլեկտրամոբիլների պաշտոնական ներկրման շուկայի առաջատար՝ մոտ 800 էլեկտրամոբիլ 2025-ին։ Դա պաշտոնական ներկայացուցիչների կողմից Հայաստան ներմուծած էլեկտրամոբիլների 35%-ն է։ 2026 թվականին ընկերությունը պահում է առաջատար դիրքը, արդեն ներմուծվել է 500 էլեկտրամոբիլ։ Նպատակ կա մինչև տարեվերջ գերազանցել նախորդ տարվա ցուցանիշը։ Էկոնոմիկայի նախարարի տեղակալը իրատեսական է համարում նպատակը։ Հայաստանի Հանրապետության ստացած մաքսատուրքի արտոնությամբ ևս 5000 էլեկտրական մեքենա կներմուծվի։ Հենց այսօրվա օրվա խորհուրդը ապացուցում է այն փաստը, որ պաշտոնական ներկայացուցիչների ինստիտուտը ոչ միայն ուղիղ իրենց առջև դրված նպատակներին են հասնում, այլ նաև բերում են անուղղակի մի շարք ծառայություններ, որոնք ուղղված են տվյալ ոլորտում ոչ միայն ենթակառուցվածքների զարգացման համար, այլ նաև նման սպասարկման կենտրոններ ունենալու, մասնագիտական ծառայություններ մատուցելու և ինչը որ շատ կարևոր է մեր ավտոտրանսպորտային ոլորտի համար, մասնագիտացված պատասխանատվություն կրելու։ Ստեղ մեր վերելակն է, այստեղից ամեն ինչ սկսվում է։ E-ավտոընկերության համահիմնադիր և գլխավոր տնօրեն Գևորգ Աղաջանյանը ներկայացնում է սպասարկման սրահը, որտեղից մեքենան կարող է դուրս գալ ամբողջովին նորացված ու սարքին։ Տեսնում եք ժամանակակից նոր սպասարկման կենտրոն, որը կարող է մեքենայի սպասարկման ամբողջ ցիկլը փակել, սկսած թափքի, վերջացրած բարդ էլեկտրական քեյսերի հետ կապված, որովհետև ունենք գործարանի մասնագիտացված և լուրջ ինժեներական թիմի աջակցությունը, որոնք որ պարբերաբար նաև գալիս են այստեղ, վերապատրաստում են մեր մասնագետներին։ Նոր կենտրոնը համալրված է Հոնցի էլեկտրամոբիլների տեխնիկական զննման, սպասարկման և վերանորոգման անհրաժեշտ ժամանակակից սարքավորումներով։ Ընկերությունը նաև տնօրինում է շուրջ 2500 քառակուսի մետր մակերեսով պահեստային տարածք անհրաժեշտ պահեստամասերի մշտական առկայությունն ապահովելու համար։ Ոչ պաշտոնապես ներմուծված մեքենաները նույնպես կարող են սպասարկվել կենտրոնում։ Մենք վստահեցնում ենք, որ յուրաքանչյուր Հոնցի մեքենայի վարորդ այստեղ կգտնի իր խնդիրի լուծումը։ E-ավտոյի արագ զարգացումը շարունակվում է նաև Հայաստանի սահմաններից դուրս։ Այս տարվանից ընկերությունը Հոնցիի պաշտոնական ներկայացուցիչն է դարձել նաև Վրաստանում, հայկական շուկայում հաջողությամբ կիրառված բիզնես մոդելը տեղափոխելով տարածաշրջանային մակարդակ։ Հոնցի Գլոբալի համար Հայաստանը շատ կարևոր շուկա է։ Մենք սերտորեն կհամագործակցենք մեր գործընկերոջ հետ բոլոր հաճախորդներին հուսալի սպասարկում և երկարաժամկետ աջակցություն ապահովելու նպատակով։ Այս նոր ցուցասրահի շնորհիվ Հայաստանի հաճախորդներն այժմ կարող են ավելի մոտիկից ծանոթանալ Հոնցիին ու անձամբ փորձարկել մեր արտադրանքը։ Հոնցիի Հայաստանում և տարածաշրջանում ընդլայնմանը զուգահեռ աճում է նաև e-ավտոյի թիմը։ Ընկերությունում այժմ աշխատում է շուրջ 40 աշխատակից, իսկ առաջիկայում նախատեսվում է նոր մասնագետների ներգրավում։ Այսպիսով, շուրջ 5 միլիոն դոլարի ներդրմամբ բացված նոր կենտրոնը e-ավտոյի համար ոչ միայն սպասարկման ենթակառուցվածքի ընդլայնում է, այլև ընկերության տարածաշրջանում ներկայությունն ամրապնդելու հաջորդ քայլը։ Ընկերությունը Հոնցի էլեկտրամոբիլների համար տրամադրում է մինչև 8 տարի կամ 150 հազար կիլոմետր պաշտոնական երաշխիք և ավտովարկ ձևակերպելու հատուկ հնարավորություն, սկսած 0% կանխավճարից։